նորագույն տեխնոլոգիաներ, բանիմաց մասնագետներ եւ մատչելի գներ։ Այս ամենը հասանելի է Սուրբ Մարիամ բժշկական կենտրոնում։ Հունվարի 8-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի մանկական բաժանմունքի փոքրիկների համար իրական տոն էր։ Ամանորյա նվերների եւ անակնկալների շարքերը եկել էին համալրելու ալպինիստ Ձմեռ Պապերը։ Մանուկները հիվանդասենյակում հնարավորություն ունեցան դիմավորելու նվերների պարկերով պատուհանից ներս մտնող Ձմեռ Պապերին։ Դրան հաջորդեց տոնածառի շուրջ կազմակերպված փոքրիկ միջոցառումը։ Երեխաները ստացան տարբեր նվերներ եւ տոնական տրամադրությունն էլ ավելի բարձրացնելու համար արտասանեցին իրենց պատրաստած ոտանավորները։ Արդեն 2 տարի անընդմեջ ալպինիզմի եւ լեռնային տուրիզմի ֆեդերացիան հանդես է գալիս հիվանդ երեխաներին ուրախացնելու եւ նվերներ պատրաստելու բարեգործական նախաձեռնությամբ։ Ինչպես նշում է բժշկական կենտրոնի մանկական բաժանմունքի վարիչ Անուշ Հակոբյանը, սա հիվանդ երեխաներին ուրախացնելու լավ առիթ է։ Ստացվել է շատ անակնկալ առաջարկություն ալպինիստների խմբի տղաների կողմից, մասնավորապես Էդիկի կողմից, որ ցանկություն են հայտնել նոր տարվա արդիվ հիվանդ երեխաներին հավորել, ուրախացնել, այսպես պատուհանից ներս մտնող Ձմեռ Պապիկի անակնկալով։ Մենք էլ ուրախությամբ ընդունել ենք առաջարկությունը եւ դուք այսօր ականատեսը եղաք այդ հետաքրքիր միջոցառմամբ։ Նախաձեռնության շնորհիվ արդեն 2 տարի շարունակ բաժանմունքի երեխաները հնարավորություն են ստանում լինել ամանորյա միջոցառումների անմիջական մասնակիցներն անգամ հիվանդանոցային պայմաններում։ Աննա Գալուստյան, Մեդմեդիա լրատվականի համար։